Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Առաջխաղացման փորձի կանխումից հետո նոր իրավիճակը ստեղության չկա։ Ինչ վերաբերում է մեր ռուս գործընկերների հետ խոսակցությանը, բնականաբար, ուրեմն մենք արտաքին, ուրեմն մեր գերատեսչության գործընկերները մշտական կապի մեջ են մեր ռուս գործընկերների հետ։ Մենք արդեն ոչ մեկ անգամ արձանագրել ենք, որ այո, Լաչինի միջանցքում կա խնդիր, այնտեղ ռուս խաղապահների պատասխանատվության գոտին է եւ այնիշ տեղի է ունեցել խնդիր, որի շուրջ մենք խոսում ենք եւ ուղիղ կապի մեջ ենք մեր գործընկերների հետ։ Իրավիճակի ռազմական կտորի վերաբերյալ պաշտպանության նախարարությունը արդեն պարզաբանում տվել է, արտաքին գործերի նախարարությունը եւ նախարարը նաեւ ազգային ժողովում խոսել է սրա մասին։ Մենք սա գնահատում ենք որպես հերթական սադրանք Ադրբեջանի կողմից խաթարելու ուրեմն գործընթացները, բայց մենք շարժվելու ենք ուրեմն մեր քաղաքականությամբ եւ ամեն բան անելու ենք զսպելու ուրեմն էսկալացիոն բոլոր ռիսկերը, նաեւ միջազգային մեր գործընկերների ճնշման միջոցով։ Շնորհակալություն։ Շողիկ Գալստյան, խնդրեմ։ Լաչինի միջանցքում ռուս խաղապահների ուրեմն պատասխանության գոտում առաջացած խնդիրների վերաբերյալ մենք մեր գնահատականները ոչ մեկ անգամ հնչեցրել ենք, եւս մեկ անգամ արձանագրում ենք, որ Լաչինի միջանցքում պետք է վերահսկողություն իրականացնեն բացառապես ռուսական խաղապահ զորախումբը։ Խնդրեմ, Շողիկ Գալստյան։ Պարոն Հովանիսյան, քանի որ երեք պարոն Փաշինյանը խորհրդ